Առաջինի եթերը շարունակում ենք հարցազրույցով, մեզ տեսակապով է միացել իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության համակարգով Դանիել Իվանեսյանը։ Բարև ձեզ, պարոն Իվանեսյան։ Ողջույն։ Խոսելու ենք հերթական անգամ սահմանադրության մասին, նոր սահմանադրության մասին, ինչպես ձևակերպել է վարչապետը։ Առաջին հարցը հետևյալն է. արդյոք մենք այսօր կարիք ունենք նոր սահմանադրության։ Գիտեք, ես ինձ ասեմ, եթե մենք կարիք ունենք սահմանադրության, ապա մենք կարիք ունենք կամ նոր սահմանադրության, կամ սահմանադրության նոր շարադրանքի։ Առաջի հարցի պատասխանը կարծում եմ ակնհայտ է, մենք սահմանադրության կարիք ունենք, թերևս աշխարհի բոլոր պետությունները սահմանադրության կարիք ունեն, հատուկ ընդ բացառությունները եթե հանենք, բոլորում են սահմանադրություն, կարիքը կա էլ, սահմանադրությունը դա հասարակությունում, պետությունում, քաղաքի կանոնները սահմանող գլխավոր փաստաթուղթն է։ Եվ շատ կարևոր է, որ այդ փաստաթուղթը առաջի տարից մինչև վերջին վերջակետ ժողովրդի կողմից ընդունված լինի։ Դա լինի ժողովրդի կողմից ընդունված սահման։ Նույնիսկ, գիտեք, նույնիսկ եթե գործող սահմանադրության շարադրանքի ոչ մեծ մասը փոխվի, թե ես կարծում եմ, որ շատ բան կա, որ պետք է փոխվի, բայց նույնիսկ եթե ոչ մեծ մասը փոխվի, միևնույնն է, կարևոր է, որ ամբողջությամբ զրոյից դրվի հանրաքվեին, և ժողովրդը դրան օրնության արժանացնի, և մենք իմանանք, որ մենք ի վերջո պատմության մեջ առաջին անգամ ունենք խաղի կանոններ, որոնք սահմանել է ժողովուրդը, որովհետև նման բան մենք երբեք չենք ունեցել, ուղղակի երբեք չենք ունեցել։ Սահմանադրություններ մենք ունեցել ենք և սահմանադրական հանրաքվեներ, անկախության օրոք 3 հանրաքվե, 3-ն էլ կեղծված, 2003 թվականի հանրաքվեն, որ հիմա երևի ոչ մի համարա չի հիշում, չեմ էլ հիշատակում, որտեղ չի էլ ընդունվել այնտեղ, բայց 95-2005-2015 թվականի հանրաքվեները կեղծված, այսինքն անկախության օրոք մենք չենք ունեցել հիմնական խաղի կանոնները ժողովրդի կողմից սահմանված, դրանք միշտ եղել են իշխանության կողմից թելադրված և ժողովրդին կեղծված հանրաքվեի միջոցով պարտադրված։ Սովետական ժամանակաշրջանի մասին երևի կարամ չասեմ, որ առհասարակ ժողովրդը ոչ ման չէր որոշում մեծ հաշվով։ Առաջի հանրապետության օրոք չենք հասցրել սահմանադրություն ունենալ, առաջի հանրապետությունց առաջ, չգիտեմ, ցարական Ռուսաստան, ընդհանրապես մենք չենք որոշում մեր խաղի կանոնները, հա, այսինքն մեր խաղի կանոնները, որով որ մենք ապրում ենք, որոշում էին Մոսկվայում, Թեհրանում, Ստամբուլում, չգիտեմ, որտեղ ասես, մենց որ շատ կարևոր է, որ ամենա, որ իրոք առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի քաղաքացիները, այստեղ ապրող մարդիկ, գնան ընտրատեղամասերը, իրենք որոշեն այն խաղի կանոնները, որոնցով որ ապրելու են։ Տեսեք, պարոն Իվանեսյան, դուք շատ ճիշտ եք ասում, շատ ճիշտ եք ասում։ Պատմականորեն լրիվ նոր բան է լինելու։ Տեսեք, ես հիմա չխոսեցի բովանդակությունից, ես հիմա նաև չխոսեցի Նիկոլ Փաշինյանի ակնարկից, որը վերաբերվում է սահմանադրության պրինցիպին, Արցախի հղմանը, հա։ Ես հենց այդ հարցն եմ ուզում ձեզ տալ, ճիշտ ասած։ Հենց այդ հարցն եմ ուզում ձեզ ուղղել։ Ասեմ, այս հարցի հետ կապված ես ասեմ, բայց եկեք այս երկու հարցերը ամեն դեպքում տարանջատենք։ Ինչ որ առումով իրանք իհարկե միավորվում են, բայց մեծ հաշվով իրանք տարանջատ հարցեր են։ Առաջի հարցը հետևյալն է։ Մեզ պետք է, որ ժողովուրդը ընդունի սահմանադրություն, որ պատմության մեջ առաջի անգամ դա տեղի ունենա։ Երկրորդը, ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի ասացի, ինչ-որ Նիկոլ Փաշինյանի ասացի մեջ, որ ասում է նոր սահմանադրություն, ինքը ասեց նաև ուրիշ բան, ինքը նաև ասեց այն, ինչ որ ես ասեցի, կապված ժողովրդի կողմից ամբողջ տեքստօրինության արժանացնելու հետ կապված, բայց ինքը ենթադրում ենք, դա բայց եկեք հստակեցնենք, բոլորիս ենթադրությունն է, նաև ինձ,
որ իր մոտիվացիան նաև այն է, որ կամ իր ցանկություններից մեկը նաև այն է, որ սահմանադրության պրեամբուլան փոխվի եւ պրեամբուլայից հանգի անկախության հռչակագրի հղումը։ Թեև նման բան Նիկոլ Փաշինյանը չի ասել, նման առաջարկներ դեռևս մենք սահմանադրական բարեփոխումների խորհրդում չունենք, չենք ստացել, չենք քննարկել, բայց ոնց որ ակնհայտ արդեն որ այդ հարցը օդում կախված է։ Այս առումով ուղղակի պետք է հասկանանք, էլի, փորձենք հասկանանք Նիկոլ Փաշինյանի մոտիվացիան ո՞ն է, ոստեղ մի քիչ սահմանադրական բարեփոխումների եւ սահմանության բովանդակության թեմայից պետք է շեղվենք ու փորձենք հասկանալ, թե ինչ է անում Ադրբեջանը։ Ադրբեջանը փորձում է լեգիտիմ հիմքեր ստեղծի Հայաստանի դեմ ռազմական ագրեսիայի համար։ Բոլորիս համար ակնհայտ է, չէ՞, որ այլևս որ Ադրբեջանը չի ուզում խաղաղություն։ Ուզենալ խաղաղություն, խաղաղության պայմանագիրը կստորագրեր, քիչ թե շատ նորմալ պայմաններով, կասեր, օքեյ, ես վերցրեցի Ղարաբաղը, ուրեմն այսքան, արի ֆիքս ենք, այսքանը իմն, այսքանը քոննա, վերցնենք մեր դարավոր կոնֆլիկտը։ Նման չի դրան, բոլորի համար պարզ է, որ նման չի դրան։ Հիմա, բայց Ադրբեջանին Հայաստանի վրա հարձակվելու համար լեգիտիմություն է պետք։ Եթե այդ լեգիտիմությունը Ադրբեջանը ունենար, արդեն հարցակվել էր։ Ինքը 20 թվականի սեպտեմբերի կեսերից այդ լեգիտիմությունը փնտրում, 22 թվականի սեպտեմբերի կեսերից, երբ որ հարցակվեց եւ իրան դրսից ասացի նո, հերը կանունի։ Ինքը փորձում է լեգիտիմացնել, ինքը հասկանում է, որ հիմա եւ մոտակա տարիներին Հայաստանի զինված ուժերը դեռևս մեղմ ասած չեն հասնի Ադրբեջանի զինված ուժերի մարտունակության։ 20 տարի իրանք մեզանից առաջ են ընկնում, էլի։ Մի քան տարում մենք իրանց հաստատ չենք հասնի։ Առավելովս որ խորքային խնդիրներ կան, որ դեռ չեն լուծել։ Բայց եւ այս առումով Հայաստանից ինչ որ տարածք գրավելը իր համար ուժի, ոնց ասեմ, իր համար հարցական չի, ինքը ուժով կկարողանա այդ հարցը լուծել, թե չէ։ Իր համար հարցական է, ինքը քաղաքականապես դա կկարողանա մարսի, թե չի կարողանա մարսի։ Հենց որ ինքը մտածի, որ կարողանա մարսի, հաջորդ օրը չէ, նույն պահին կհարցակվեն, նույն պահին, բառացի ժամերի ընթացքում կհարցակվեն։ Հենց որ Ադրբեջանում, հենց որ Բաքվում որոշեն, որ գնահատեն, որ այո, իրանք դա քաղաքականապես կարողանալու են մարսին։ Եվ դրա համար ի՞նչ են իրանք անում։ Իրանք փորձում են լեգիտիմություն ստեղծել։ Եվ տարբեր բաներ են իրանք այդ ուղղությամբ անում։ Իրանք մեկ ասում են, այ ոման ահաբեկչական կազմակերպությունն է, որը գործում է Սյունիքում։ Փորձում են ամեն ձև ցույց տալ, որ չէ, ոման ահաբեկչական կազմակերպություն չի բան դից։ Հետո բայց մենք միտեղ ասում ենք, իրենք դա 10 տեղ են ասում, որովհետև իրենք նաև 10 տասնամյակներ շարունակ հզոր դիվանագիտություն են կառուցում, երբ որ մենք էշիական ջին քնած էինք, հա։ Երբ որ մենք ինքներս մեզ համոզում ենք, որ իրենք ոչխար են, բան, այնպես իրանք պետություն են կառուցում, իրանք դիվանագիտությունը բանակ են կառուցում, իսկ մենք այնպես կենացներ ենք կառուցում։ Ինքնախապեությամբ են։ Կենացներ եւ կոռուպտ։ Ինչպես։ Ինքնախապեությամբ են զբաղված։ Ինքնախապեությամբ են զբաղված, կենացներ են ասում, կոռուպցիայով են զբաղվում, ազգովի էլի։ Եվ գիտեք, այստեղ ուրիշ բան էլ է պետք հաշվի առնել, Ադրբեջանը բնականաբար Ադրբեջանի կոռուպցիան մեզանից շատ է։ Բայց Ադրբեջանը նավթ ունի, Ադրբեջանին դա, ոնց ասեմ, Ադրբեջանին կոռուպցիան չի խանգարում կամ չի նավթային ռեսուրսների հաշվին, նույնիսկ կոռուպցիայի ֆոնին իրանք կարողանում են բավականին աճել, բավականին ուժեղանալ։ Մենք էլ շռայլություն չենք կարող մեզ թույլ տալ։ Մենք նավթ չունենք, չգիտեմ, ջբախտաբար, բարեբախտաբար չունենք նավթ, մենք էլ շռայլությունը մեզ չենք կարող, մենք պետք է Ադրբեջանին հակադրենք էֆեկտիվ պետությամբ։ Մենք էֆեկտիվ պետություն չունենք։ Հիմա փորձում ենք կառուցենք, թե չենք կառուցի, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը այդ ռեֆորմներ տապալելու լավ փորձում ունի, հիմա կստացվի իր մոտ, թե չի ստացվի, կամ ժամանակ ցույց կտա, բայց այդ ուղղությունը էլի, էֆեկտիվ պետություն կառուցում, բայց վերադառնալով բանին, իրանք տարածում են տարբեր թեզեր եւ Հայաստանի դիվանագիտությունը թեզերին, այդ թեզերը կարող Հայաստանը ներսում մեր համար ծիծաղալի լինի, բայց այդ թեզերը էֆեկտիվ տարածում են, իրանք տարածում են թեզեր, որ
Հայաստանը, չգիտեմ, ես իմ ինչ-որ ահռելի քանակի ադրբեջանցիների ա վռնդել, հա, Հայաստանը ընդհանրապես անվանում են արևմտյան Ադրբեջան։ Փորձում են տարածել թեզեր, որ Հայաստանը ռևանշիստական պետություն է, փորձում է իրանց վրա հարձակվել։ Ալիևը շատ տեղեր եւ Ադրբեջանի դիվանագետները շատ տեղեր հայտարարել են, որ 22 թվականի սեպտեմբերի 13-ին, երբ իրանք հարձակվեցին, իրանք հարձակվեցին, որտեղ Հայաստանը Ռուսաստանի հետ միասին պլանավորում էր Ադրբեջան զորքեր էր կուտակել Ադրբեջանի սահմանին եւ հայ-ռուսական զորքերը մտադիր էին Ադրբեջանի վրա հարձակվել։ Երբ որ իրականում եղել է հակառակը, մեր համար ծիծաղալու է, չէ՞, արազումի հայ-ռուսական զորքերը Ադրբեջանի վրա հարձակվել, ռուսները մեր վրա չհարձակվեն, շնորհակալ կլինենք, էլի։ Մեր համար դա ծիծաղալու է, բայց իրանք այդ գիծը տանում են, իրանք այդ գծով լեգիտիմացնում են իրանց ագրեսիան։ Հիմա այդ գծին ի պատասխան են ժամանակ, մերոնք ասցին, դե թող գան եվրոպացի դիտորդները, գան տեղում տեսնեն, ինչա տեղի ունենում։ Ռուսական զորք կա թե չէ։ Եթե բավականին ցուլացրեց ապագայում նման թեզեր տարածելու Ադրբեջանի լեգիտիմությունը եւ ռուսական դիտորդները, ես առումով շատ կարեւոր էին, հա, որտեղ այլևս չեն կարող ասել, գիտեք, այդ հայ-ռուսական զորքերի կուտակում էր, որը մեր վրա պիտի հարձակվեր, մենք իրանց վրա նախահարձակ եղանք։ Բայց իրանք ակտիվ փորձում են ուրիշ բաներ, իրանք հիմա ակտիվ փորձում են տարածեն, որ Հայաստանը ռևանշիստական պետություն է, ռևանշիստական նպատակներով, ռևանշիստական գաղափարներով եւ ռևանշիստական սահմանադրությամբ։ Ինչը փորձում անել Նիկոլ Փաշինյանը, ենթադրում եմ, փոխելով սահմանադրությունը Ադրբեջանի եւ Բաքվի բերանից լեզուն հանել այդ մասով, հա, այնպես չի ասում, զրկել Բաքվին հնարավորությունից, հղում անելով մեր սահմանադրությանը, լեգիտիմ հիմքեր ստեղծել Հայաստանի վրա ագրեսիայի համար։ Տեսեք, պարոն Լուսյան, հասկանալի է տրամաբանությունը, հասկանալի է, բայց չէ՞ որ վերջում որոշողը, ինչպես դուք ասում եք, մենք ենք, հասարակությունն է, և այս աղմուկը որտեղից է գալիս, վերջը վերջո, եթե դա իրոք այդպես է, եթե ժողովուրդը համաձայն չէ, ժողովուրդը կարող է գնալ և ոչ ասել։ Մտավախությունը որն է այդ մարդկանց, ովքեր որ տարածում են այդ պանիկան, հա, որ այսպիսի մի բան կա։ Լավ, եթե չենք ընդունում, չենք ուզում, ոչ ասել։ Ստեղ մի քանի խումբ մարդիկ կան և մենք պետք է այս առումով բավականին տարանջատենք ըստ խմբերի։ Մի խումբ մարդիկ, դա մարդիկ են, ովքեր հաշվի չեն առնում մի պարզագույն ճշմարտություն, որ Հայաստանում ընտրություններ հանրաքվեներ տենց կեղծելու ժամանակ անցել է։ Եվ ինչ էլ առաջարկի Նիկոլ Փաշինյանը, ինչ էլ առաջարկի սահմանդրական բարեփոխումների խորհուրդը մեր, ինչ էլ առաջարկի, չգիտեմ, կառավարություն, ազգային ժողովը, դա առաջարկա լինելու է որոշողը ժողովրդինն է։ Այդ իրողության բոլորիս է, չէ՞, բայց այդ ակնհայտ, որ հանրաքվեն ոչ մեկ չի կեղծել, ժամանակները անցել են ինձ։ Երկրորդը, որը շատերը տարածում են, շատերը այո ուզում են, որ Հայաստանը լինի ռևանշիստական պետություն։ Եվ այստեղ այդ խումբ մարդիկ բաժանվում են երկու մասի։ Առաջին մասը դա մարդիկ են, ովքեր գաղափարապես այդպես համարում են, մարդիկ իրոք համարում են, որ մեր նպատակը պիտի լինի ռևանշը։ Պես մարդկանց մեջ կան տարբեր մարդիկ, մարդիկ, ովքեր պատկերացնում են, որ իրենք էլ պիտի գնան իրենց կյանքը վտանգելով, չգիտեմ, իրենք իրենց զավակների, իրենց երեխաների կյանքը վտանգելով դա պիտի արվի, կամ մարդիկ, ովքեր համարում են, որ դա պիտի անեն ինչ-որ ուրիշ մարդիկ, իրանք տակ-տակ տեղ նստած են լինելու, երբեմն էս ենթախումբը տենց սփյուռքում նստած մարդիկ են, հա, սփյուռքում նստած, ասում են, թող Նիկոլը հրաման տա, այնտեղ գնան, չգիտեմ, բան տենց, հա, ուրիշները երեխեք կզողվեն, չեն զողվի, այդ ուրիշ այդտեղ չեն խորանում։ Բայց այս մարդիկ ազնվությամբ համարում են, որ պետք է մեր նպատակը լինի ռևանշիզմը։ Եվ կա ուրիշ խումբ, որը միամիտ չի, որը շատ կեղտոտ մտադրություններով դա անում։ Այդ կեղտոտ մտադրությունները տարբեր նպատակներ կարող են հետապնդել։
ծրագրավորել, լեգիտիմացնել Ադրբեջանի հարձակումը, թույլատրել Հայաստանի պետականությունը, հող ստեղծել ռուսների տակ Հայաստանի պարգելու համար, իշխանապահության հարցնել, չմոռանանք սպասարկել Ռուսաստանի այն շահը, որը ենթադրում է, որ Ռուսաստանը պետք է վերահսկի տարածաշրջանը կոնֆլիկտների միջոցով։ Այդտեղ եթե կոնֆլիկտներ չլինեն, այս տարածաշրջանը վաղուց թքած էր ունեցել Ռուսաստանի վերակնները կարտայության համար։ Ռուսաստանը շատ վաղուց ստեղ իր ազդեցությունը տարածում է կոնֆլիկտների միջոցով։ Եվ Ռուսաստանը իր ազդեցության գործակալներով բնականաբար փորձում է նենց անել, որ այդտեղ կոնֆլիկտները շարունակվեն։ Եվ կոնֆլիկտների հիմքում նաև լինի փոխադարձատելություն, կոնֆլիկտների հիմքում նաև լինի ռևանշիստական ցանկություններ եւ այլն եւ այլն։ Սրանք են մեծ հաշվով այս խմբերն են, եւ իհարկե միգուցե կա նաև մի խումբ, որը ուղղակի առանց խորանալու բովանդակության մեջ իշխանության առաջարկած ամեն բանի դեմ է։ Ես օրերս համացանցում նկատեցի մի քանի հասարակական կազմակերպությունների այդպես առաջին դեմքերի, որոնք քննարկում էին հարցադրումը, ասենց էր ասում, այդ հանրակրվեին չքվիարկենք, թե գնանք դեմ քվիարկենք։ Նույն իրականում չքվիարկելը դեմ քվիարկելուն համարժեք այլի հանրակրվեի ժամանակ, որտեղ դեղշեմ կաբան կավերջը։ Ու ես զարմացա, ասում ժողովուրդ, հելը սահմանադրության նախագիծը չկա, հայց հակարքի նախագիծը չկա, հելը ոչ ման չկա, հելը պրիամբուլայի հարցն էլ քննարկված չէ, հղումը մնում է, չի մնում, պրիամբուլայում դուք արդեն դեմ եք, իրանք ասում են, հա, այս իշխանությունը ինչ էլ առաջարկի, դեմ ենք։ Օքեյ, սա էլ ամոտեցում, սա էլ ամոտեցում, մեզ խմբերն էլ, չգիտեմ, լայն հանրության համար այս խմբերի մոտեցումը տարօրինակ է, նաև ինձ թվում է ադեկվատ հանրության համար պիտի որ տարօրինակ լինի, որտեղ նույն ձև այս իշխանությունը առաջարկում է, չգիտեմ, անվճար սրտի ստենդավորում, հիմա ինչ որ իրանց, ես իշխանության փաստաբանը չեմ, էլի ինձ ճիշտ հասկացեք, ես իշխանության քննադատողներից մեկն եմ, ես այն մարդն եմ, որ ստորագրել է հանցագործության հաղորդումներ Ալեն Սիմոնյանի, Արթուր Հովանիսյանի ԿՊ խմբակցության քարտուղար եւ Տիգրան Ավինյանի մասին, եւ շարունակում եւ դատարաններում շարունակում ենք պնդել, որ այդ երեք անձինք քրեական օրենսգրքով արգելված հանցագործություններ են կատարել, բայց եկեք ադեկվատությունը չկորցնենք, էլի որ իշխանությունը առաջարկում է բան, չգիտեմ, պայմանական սրտի ստենդավորումը անել պետ պատվերով, այդ մարդիկ հրաժարվում են, ընդ սրտի ստենդավորման կարիք ունենան, ասելու են, այս իշխանությունն է դա առաջարկել, ուրեմն ես իմ սրտի ստենդավորման համար կվճարեմ, պետք չի ադեկվատությունը կորցնել, բնականաբար են բաներին, որ պարունակությունը, այլաշատ հարցերում չհամաձայնվել իշխանության հետ, այլաշատ հարցերում չհամաձայնվել իմ հետ, բայց ասել, որ X-ն առաջ կաներ եկել Սերժ Սարգսյանի ժամանակ, ոչ մեկի ժամանակ էլ տենց չէր, որ ինչ առաջարկում էին, ուրեմն պետք է դեմ լինել, սենց կոնցեպտ գույություն չունի, սենց կոնցեպտ չկա, Հյուսային Կորեայից միջև Շվեդիա, որովից է երկրում չկա սենց կոնցեպտ։ Նու գոնե այս անգամ ունենք ընտրության իրավունք, ես կարծում եմ, որ ցանկացած դեպքում պետք է այդ իրավունքից լայն օգտվենք եւ ասենք մեր այոն կամ ոչը։ Ես հուսով եմ, որ իշխանությունը վերջապես այդ կհրապարակի այդ հստակ այդ բաղադրությունը, հա, այդ փոփոխությունների, թե նոր սահմանադրության, չգիտեմ դա ինչա լինելու, որովհետեւ մենք էլ կարողանանք մեր որոշումը կայացնենք։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Իվանեսյան։ Այդ բովանդակությունը ես կարճ ասեմ, մի քիչ չարաշահելով ձեր ժամանակ, այլ բովանդակություն դեռ չկա։ Այդ բովանդակությունը դեռ պետք է գեներացվի, եւ ես հույսով եմ, որ կգեներացվի ինտենսիվ հանրային քննարկումներով ու հանրային ներգրավմամբ, եւ հանրությունը իրան նաեւ տեր կզգա այս process-ին, ու նաև դրանով կապահովվի, որ հանրությունը գնա տեղամասերում կողմ քվերքի, որտեղ եթե մենք փակվենք մեր խորհրդով, արդարացյան նախարարության հետ, որոշենք, որ մենք ամենախելոքն ենք, փակվենք ինչ-որ սենյակում ու գրենք աշխարհին, թե կուզ ամենան լավ սահմանադրությունը, հավանականությունը, որ հանրությունը դրան տեղամասերում կողմ քվերքի շատ քիչ կլինի, որտեղ
քաղաքական process-ները տենց չեն տեղի ունենում։ Պետք է հանրությունը մասնակից լինի process-ին։ Շնորհակալություն։ Շատ կարևոր է։ Սա մի բան է, որ ցավոք սրտի արդարադատության նախարարությունը ոնց որ թե չի հասկանում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրներ, որը մեզ միացել էր տեսակապով, իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության համակարգող Դանիել Յովանիսյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա աշխատանքը առաջին եթերում, կհանդիպենք։